նախագիծը հիմնական զեկույցով հանդես կգա աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Տիգին Աննա Ժամակոչյանը, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, ինչպես այսօր արդեն առաջին ընթերցմամբ ներկայացրել եմ Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, այս օրենսգրքի 65-րդ հոդվածի 6-րդ մասի համաձայն պետության սեփականություն հանդիսացող հողամասերը, ինչպես նաև համայնքի սեփականություն հանդիսացող հողամասերը կարող են նվիրաբերության պայմանագրով անհատույց սեփականության իրավունքով տրամադրվել սոցիալական կամ բարեգործական կամ ներդրումային ծրագրեր իրականացնելու նպատակով, և նույն 65-րդ հոդվածի 7-րդ մասի համաձայն կառավարությանը տրվում է ծրագրերը որպես սոցիալական ճանաչելու չափորոշիչների սահմանման լիազորությունը, սակայն այսպիսի ուրեմն այս չափորոշիչները սահմանելիս մշակումը կառավարության որոշման նախագիծը մշակելիս մեր գործընկերների հետ եկել ենք եզրակացության, որ անհրաժեշտ է նաև կառավարությանը լիազորել ընթացակարգեր սահմանելու, որպիսի կարողանանք գործընթացը, սոցիալական ծրագրերի մշակման, ներկայացման և գնահատման գործընթացը լիարժեք շղթայով իրականացնել, և օրենքի նախագիծը հենց դրա մասին է, լիազորող նորմ է ապահովում կառավարությանը նման ուրեմն կառավարության որոշում ընդունելու համար, ենթաօրեզրական ակտ ընդունելու համար, այսքանը։ Շնորհակալություն, հարցեր Տիգին Ժամակոչյանին, հարցեր չունենք, ելույթներ նույնպես չունենք, եզրափակիչ ավելացնելու շնորհակալությունը, որին քննարկումն արտեց կվյարկենք, ովքեր են կողմ, դեմ ձեր նպաստ չունենք, շնորհակալություն, նախագծի քննարկումն ավարտվեց, անցնենք օրակարգի երկրորդ հարցին, Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը հիմնական զեկույցով հանդես կգա տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ պարոն Վաչե Տերտերյանը, խնդրեմ պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն Ղալումյան, հարգելի ներկաներ, ձեր քննարկմանը ներկայացնում ենք տեղական ինքնակառավարման մասին, վարչատարածքային հանրային ծառայության մասին օրենքում և վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխությունների օրենսդրական փաթեթը այսօր առաջի ընթերցմամբ քվեարկել եք դուք, շնորհակալություն։ Մենք երեք հանձնաժողովի նիստում մի թեմայի շուրջ քննարկում ունեցանք, բավականին մանրամասն։ Ես խոստացած եմ, որ կփորձենք ավելի վստահելի ձևակերպում տալ այն հատվածին, երբ համայնքի ավական ու նիստ, այո, պարոն Բագրատյանը առաջարկեց, էլի մարդիկ դրա մասին խոսել էին երեք։ Մենք հիմա այդ լուծումը տվել ենք և խնդրում ենք ձեր համաձայնության դեպքում այս խմբագրությամբ դնենք երկրորդ ընթերցմամբ քննարկմանը լիագումար նիստում, ձևակերպումը հետևյալն է, ավելի ենք հստակեցրել, համայնքի ավականո արտերտ նիստ գումարվում է, սա իդեպ վերաբերում է և արտահերտ և ընթացիկ նիստ գումարելուն, ուղղակի ես մեկի վրա կարդամ, որպեսզի պարզ լինի, էլի։ Մենք նախկին ձևակերպումը հետևյալն էր, համայնքի ղեկավարը կամ տեղակալը կամ պաշտոնակատարը, իսկ այն մյուս դեպքում, երբ որ դրանցից ոչ մեկը չկար, մեկ ամիս քարտուղարը, հիմա մենք արել ենք հետևյալ կերպ, համայնքի ղեկավարը կամ նրա բացակայության դեպքում, այս բացակայության դեպքը իրավական կատեգորիա է, այսինքն դա նշանակում է, որ ինքը իսկապես բացակայա, չկա գործուղմանը, հիվանդության պատճառը, այսինքն անհնարինություն և այլն, դեպքում նրա տեղակալը կամ համայնքի ղեկավարի պաշտոնակատարը, սա կնշանակի, որ եթե կա տեղակալ, ուրեմն չկա պաշտոնակատար, եթե կա պաշտոնակատար, ուրեմն չկա տեղակալ, այսինքն սա էլ է որոշակիացել, իսկ սույն օրենքի 27-րդ հոդվածի 2-2 կետում, ես էլ են շատ բացառիկ դեպքն է, որը այնուամենայնիվ նկատվել է, որ որև է հնարավորություն չկա այս սիտուացան լուծելու, սամոված դեպքում համայնքի ավականու տարիքով ավակ անդամը իր կամ ավականու անդամների օրենքով սամոված թվի առնվազն 1/3-ի նախաձեռնությամբ։ Այսպիսի մի ձևակերպում ենք տվել, մեր պատկերացմամբ շատ դժվար հանդիպող դեպք պիտի լինի, բայց գոնե մի անգամ այդպես եղել է, դրա համար ենք մցրել այն ժամանակ, հիմա էլ սա այսպես թողնենք, որպեսզի դատարկ չմնա, մինչև ես երեք հայտարարեցի, որ մենք հիմա ունենք համայնքներ, որից ընդամենը 5-ն են մեծամասնական
ընտրակարգով ընտրվում, ինչը ենթադրում է, որ մենք տեղական ինքնակառավարման օրենքը առնվազն պետք է վերաշարադրենք իրակառուցվածքի մեջ, դարձնելով իրեն մեծի մասամբ համամասնական, միգուցե նրանց համար բացառություններով։ Հակառակ դեպքում մենք, գիտեք, ունենք սիտուացիա, երբ որ մի մեծ մասը նրան է վերաբերվում, մեծ մասը չկրկնվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր պարոն Տերտերյանին։ Հարցեր չունենք, ելույթներ նույնպես չունենք, եզրափակիչ պարոն Տերտերյան։ Շնորհակալություն, շատ բովանդակալից անցկացրեցինք այս քննարկումները, հետաքրքիր հարցադրումներ եղան, կշարունակենք աշխատել։ Ձեզ նույնպես շնորհակալ ենք, այժմ քվեարկում ենք հարգելի գործընկերներ, ովքեր են կողմ արդեն օրենքի նախագծի լրամշակված տարբերակին, դեմ ձեռնպահ չունենք, շնորհակալություն, օրակարգ սպառված է, նիստ ավարտված։